Minotavro sipes hăcecevat în tanecam pat muțiunerii labirintosum, anhamar seniac nerum vor teganțial nu nercan harne vumen, araspel nu ira ca nuțiune mia husvum. Niume cratar acciuțiune hairene tarkmanel, bulgarații jamane ca kids groh, Gheorghi Gospodinovi vepă, tărt muțian fizican. Ghirk vor narjanațele bulgaracan u europacan tasniac mărțanac nerii. Գիրքը իսկապես մեկ սյուժետային գիծ չունի, այն կարծես տարբեր սյուժեներից կազմված մի լաբիրինթոս լինի, մեկ պատմությունից անցնում ենք մյուս պատմության, ու կարծես թե առաջին հայացքից այդ պատմությունները իրար հետ ոչ մի կապ չունեն, կարեկցանքի մասին է։ Հեղինակը այստեղ հավաքել է իր կյանքի պատմությունները։ Հենց ինքն է ասում, այս գիրքը կարծես իմ կյանքն է Մինոտավրոսից, այն ամենն է ինչ տեղի ունեցել ինձ հետ Մինոտավրոսից սկսած մինչ օրերը։ Գեորգի Գոսպոդինովը գիրքը գրել է մի հարցման արդյունքների պատճառով, հարցումները ցույց էին տվել, որ Բուլղարիան աշխարի ամենատխուր երկիրն է, բուլղարացիներն էլ ամենաթաղծոտ մարդիկ։ Տարբեր ժամանակներում տարբեր երկրներ ունենում են այդ ապրումը։ Վիշտը քարավանի պես երկրի մի ծայրից անցնում է մյուս ծայր։ Պարզվեց, բուլղարացիները տխրում են այն բաների համար, որոնք չեն պատահել իրենց հետ։ Մյուսները կարոտում են իրենց հզոր անցյալը, բայց բուլղարացիները տխրում են, որ չեն ունեցել ոչինչ, որն արժանի կլիներ կարոտի։ Ինչու են տխրում բուլղարացիները, հարցի պատասխանը որոնելով, Գոսպոդինովը ցույց է տալիս, որ տխրությունը նաև միգրացիայի է ենթարկվում։ Բայց ինչ հիմքեր ունեն բուլղարացիները թաղծելու ու տրտմելու համար, գլխավոր պատճառներից մեկը հեղինակը համարում է կարեկցանքն ու կարեկցանքի բացակայությունը։ Հատկապես տխրության մասին չի բուլղար ժողովրդի, որովհետև բուլղար ժողովուրդը հատկապես պատճառ ունի հատուկ տխրությամբ տարապելու։ Տխրությունը աշխարհի մարդկության, հանրության, հասարակության տխրության մասին է։ Աշխարհն է դարձել տխրության վայր։ Ես մտածում եմ, որ այդ թեզի, այդ գաղափարի զարգացումն է ընդամենը այս գրքի բովանդակությունը։ Մինոտավրոսը պատական ընտրություն չի, Մինոտավրոսը մեղքի անհավատարմության պտուղ է։ Այս արտասովոր պատումը բացահայտում է կարեկցանքն ու դրա անհետացումը, ցույց տալիս մարդու մեջ փակված տխուր հրեշին։ Իսկ ինչ կապ ունի տխրությունը հունական դիցաբանության հայտնի կերպարներից մեկի Մինոտավրոսի հետ։ Հեղինակը նրան համեմատում է իր հետ։ Ինքն էլ մանկությունն անցկացրել է երկար միջանցքներում, նկուղներում, ինչպես Մինոտավրոսը լաբիրինթոսում։ Մինոտավրոսը ապրում է, բոլորս գիտենք, Դեդալոսի կառուցած լաբիրինթոսում, եւ լաբիրինթոսից դուրս գալը ճշմարտության ուղին է, որը որ կերպարնափոխություն է, նոր ծնունդ է, դժվարություններ հաղթահարելու նաեւ ձև է, եւ պատահական չէ, որ փոքրիկ հերոսը իր պատմությունները պատմում է, իր հիշողությունները լաբիրինթոսում են ռմբապաստարանում, գրաքննադատները իսկ ուշտապեցին նրան նրա ստեղծագործությունը համեմատել Կամյուի, Ստայնբեկի գործերի հետ, բայց ինքը բավական խտացրել է գույները։ Նյումեգը գիրքը թարգմանել ու հրատարակել է Եվրոպական Միության ստեղծարար Եվրոպա ծրագրի հրատարակչական նախագծով, որը 10 տարվա պատմություն ունի։ Նյումեգն առաջին հայկական գրահրատարակչությունն է, որ մասնակցել է դրան ու շահել դրամաշնորը։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։